Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Պետական այցով Ադրբիջանի Հանրապետությունում գտնվող Ուզբեկստանի Հանրապետության նախագահ Շավկատ Միրզոևը և նրա տիկինը օգոստոսի 22-ին եկել են Պատվոցարուհի և հարգանքի տուրք մատուցել համազգային առաջնորդ ժամանակակից Ադրբիջանի անկախ պետության ճարտարապետ ու հիմնադիր Հեյդար Ալիևի հիշատակին։ Ուզբեկստանի նախագահ Շավկատ Միրզոևը ծաղկեփսակ է դրել մեծ առաջնորդի հուշարձանին։ Ուզբեկստանի Հանրապետության նախագահը և նրա տիկինը այցելել են նաև նահատակների ծառուղի։ Շավկատ Միրզոևը ծաղկեփսակ է դրել անմար կրակի հուշարձանի մոտ։ Օգոստոսի 21-ին ժամը 22:50-ից մինչև օգոստոսի 22-ի 02:05-ը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները Դևելի շրջանի Բիրելի, Գարակիլիսի շրջանի Սայբալի բնակավայրերի ուղություններից ընդհատումներով գնդակոցել են Նախճիվանի Կնավար Հանրապետության Սադարակի շրջանի, Գարաաղաչ և Լաչինի շրջանի Մինքենտ բնակավայրերի ուղությամբ տեղակայված ադրբիջանական դիրքերը, կիրառելով տարբեր հրացկային զինատեսակներ։ Ինչպես հայտնել են Պաշտպանության նախարարությունից, ադրբիջանական բանակի ստորաբաժանումները բոլոր նշված հատվածներում դիմել են պատասխան գործողությունների։ Բացի այդ, օգոստոսի 22-ին ժամը 06:15-ից մինչև 07:20-ը ռուս խաղապահների ժամանակավոր վերահսկողության տակ գտնվող ադրբիջանական տարածքներում հայկական ապօրինի զինված կազմավորումները փորձել են երկարաժամկետ ամրաշինություններ ստեղծել Թերթերի, Խոջալու և Աղդամի շրջաների ուղությամբ գտնվող ադրբիջանական դիրքերի դիմաց։ Ադրբիջանական բանակի ստորաբաժանումների կողմից ձեռնարկված անհետաձգելի միջոցառումների արդյունքում աշխատանքներն անմիջապես դադարեցվել են։ Հայկական կողմի սադրանքի ժամանակ ադրբիջանական բանակի զինծառայող է վիրավորվել։ Այս մասին հայտնել են Պաշտպանության նախարարությունից։ Վիրավոր զինծառայողին անմիջապես ցուցաբերվել է առաջին բուժօգնություն, նա տեղափոխվել է ռազմաբժշկական հաստատություն, նրա կյանքին ոչինչ չի սպառնում։ Ադրբիջանական բանակի ստորաբաժանումները ձեռնարկում են վճռական պատասխան գործողություններ։ Հայտարարում ենք, որ հայկական կողմի իրականացրած սադրանքների հետևանքների ողջ պատասխանատվությունն ընկնում է Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության վրա, հայտարարել են Պաշտպանության նախարարությունում։ Հայկական օկուպացիայի ընթացքում խաղաղ բնակչության դեմ ահաբեկչական գործողություններին զուգահեռ իրականացվել են ցեղասպանություններ և մարդկության դեմ ուղղված հանցագործություններ։ Այս մասին ասվում է Ադրբիջանի արտաքին գործերի նախարարության X սոցցանցում զետեղված հրապարակման մեջ, կապված ահաբեկչության զոհերի հիշատակի և ոգեկոչման միջազգային օրվա հետ։ Այսօր մենք հիշում և հարգում ենք հայկական ահաբեկչական գործողությունների անմեղ զոհերի հիշատակը։ Հայկական ահաբեկչության զոհ է դարձել ոչ միայն Ադրբիջանը։ Հայտնի է, որ պետական մակարդակով ահաբեկչությանը աջակցող երկրի Հայաստանի ահաբեկչական կազմակերպությունները, այդ թվում ասալան, ավելի քան 235 ահաբեկչություն են իրականացրել աշխարի 22 երկրներում։ Ադրբիջանի նկատմամբ տարածքային պահանջներով հանդես գալուց հետո, սկսված 1980-ականներից, հայկական ահաբեկչական կազմակերպությունները թիրախավորեցին Ադրբիջանի քաղաքացիական բնակչությանը։ Խաղաղ ադրբիջանցիների նկատմամբ իրականացվել է մոտ 30 խոշոր ահաբեկչական գործողություն՝ ներառյալ հասարակական, ավտոբուսների և մետրոյի գնացքների պայթյունները, ասվում է արտգործնախարարության հաղորդագրության մեջ։ Հայաստանը անտեսելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շուրջ 30 տարի Ադրբիջանի տարածքների օկուպացման հետ կապված որոշումները 44 օրյա պատերազմի ավարտից հետո շարունակում է կոպտորեն խախտել միջազգային իրավունքի նորմերը և սկզբունքները, և վերջին շրջանում անում է անհիմն մանիպուլյատիվ քայլեր, չսահմանափակվելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ գումարելով։ Այս մասին հայտարարել է Ադրբիջանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Այխան Հաջզադեն։ Այն բանից հետո, երբ երկրի անտրամաբանական քայլերը ձախողվեցին ու արդյունք չտվեցին, հայկական կողմը փորձում է իր ապակառուցողական գործունեությունը հիմնավորել տարբեր պատրվակներով ու անհիմն հայտարարություններով։ Հայաստանի արտգործնախարարությունը պետք է կարգավորի հարաբերությունները հարևան երկրների հետ միջազգային իրավունքի հիման վրա և զերծ մնա տարածաշրջանում խաղաղությանը խոչընդոտող քայքայիչ գործողություններից, ասված է հայտարարության մեջ։
Ադրբիջանն իր դիտարկումներն է ներկայացրել արդարադատության միջազգային դատարան, կապված ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի կիրառման վերաբերյալ, Ադրբիջանն ընդդեմ Հայաստանի գործով Հայաստանի նախնական առարկությունների դեմ։ Այս մասին X սոցիալական ցանցում գրել է Ադրբիջանի փոխարտգործնախարար Էլնուր Մամեդովը։ Հայաստանի կողմից ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի խախտումը ուղղակիորեն պատկանում է արդարադատության միջազգային դատարանի իրավասությանը, նշել են նա հրապարակման մեջ։ Այսօր ևս 23 ընտանիք ուղևորվել է Ֆիզուլի քաղաք։ Նախկին հարկադիր վերաբնակների ավտոշարասյունը լքել է Բաքվի Ղարադաղի շրջանի Գոբու պարկ 3 բնակելի համալիրը։ Նշենք, որ առաջին փուլում ընդհանուր առմամբ նախատեսվում է 144 ընտանիք 509 մարդ վերաբնակեցնել Ֆիզուլի քաղաքում։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Սաբինա Բայրամը։ Բաքվում և Աբշիրոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Քամին Հարաֆարաբելյան, Օթի ջերմաստիճանը, գիշերը կգազմի 21-26, ցերեկը 31-36 աստիճան տաքություն։ Ադրբիջանի մարզերում սպասվում է հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային շրջաններում կդդվի անձրև և ամպրոպ։ Օթի ջերմաստիճանը, գիշերը կգազմի 20-25, ցերեկը 32-37 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 10-15, ցերեկը 20-25 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդույում 20-28 աստիճան տաքություն, Աղդամում և Ֆիզուլիում 32-34, Ջաբրայլում, Զանգիլանում, Գուբատլիում 27-29, Լաչինում և Քերբեջարում 19-22 աստիճան տաքություն։ Արդյոք 2 ու 7 FM